Ázatú csó Robert Zárgányán. Հիմա լսվում է, հա։ Պարոն Ավինյան, այս տարի ինչքան շատ խնդիրների առաջ կանգնեց քաղաքը, ասֆալտապատում, ջրամատակարարում, հեղեղների հարցը, ու դուք նիստերի ընթացքում պարբերաբար այսպես դժգոհություն եք հաղորդում, փոխանցում, ինչը բավականին տեղին է բնականաբար, բայց ինչ հետևանքներ են ունենում այս ամենը, արդյոք այս նիստերի դահլիճում ամենում, որովհետև հաճախ տեսնում ենք, որ նույն մարդկանց, հա, նույն աշխատողների նկատմամբ դժգոհություն եք հայտնում, բայց ոչինչ չի փոխվում։ Գուցե ինչ-որ ավելի համակարգային մոտեցում պիտի լինի։ Շնորհակալ եմ հարցի համար, ես վստահ եմ, որ շատ բան է փոխվում այդ նիստերի արդյունքում և այդ քննարկումների արդյունքում։ Ես խոսեցի ասֆալտապատման աշխատանքների ծավալի մասին և ուզում եմ վստահեցնել ձեզ, որ այս պահի դրությամբ, հենց այս պահի դրությամբ ճաքալեցման աշխատանքներով, փոսալեցման աշխատանքներով, միջին նորոգման աշխատանքներով ասֆալտապատման տեսանկյունից Երևան քաղաքում աննախադեպ ծավալի աշխատանք է արվել հենց տարվա կեսին։ Այլ հարց է, որ Երևան քաղաքում ընդհանուր ենթակառուցվածքները գլոբալ և առաջին հերթին կոյուղագծերը, օրինակի համար, ջրագծեր տարբեր հատվածներում, բարոյապես մաշված են, այսինքն իրենք ունեն իրապես տենց խորքային փոխարինման համակարգային լուծումների խնդիր, և շատ դեպքերում այդ խնդիրները, նույն ասֆալտի խնդիրները առաջանում են պատճառով, որ օրինակ նախորդ տարի իրականացվել են մեծ ենթակառուցվածքային ներդրումներ և ասֆալտապատման աշխատանքները տենց արվել են, ինչպես նախկինում է արվել, ուղղակի մեծ ծավալով է արվել այդ աշխատանքները և շատ տեսանելի է, կամ օրինակ շատ տեղերում, ավելի շատ տեղերում է կոյուղագիծ տրակում, կամ որևէ մի աշխատանք, և իրականում այդպես է, որևէ հիմնանորոգում իրականացնելիս, իսկ Երևան քաղաքը, հենց քաղաքապետարանը հիմնանորոգման աշխատանքներ այս ծավալի երբևէ չի էլ իրականացրել։ Եվ երբ որ դու սկսում ես որևէ մի ծրագիր իրականացնել, հետո սկսում է այստեղ մի խնդիր առաջանալ, կոյուղին, ասենք ջրահեռացման համակարգը, մյուսը։ Եվ այդտեղ կա, այո, համակարգային խնդիր։ Եվ խոսքը չի վերաբերում, որ աշխատակիցները, ովքեր որ անպատասխանատու են, չեն պատժում, նրանք վստահաբար պատժվում են, շատ մարդիկ փոխարինվում են, տարբեր պատճառներ կան, էլի ես կադրային փոփոխությունների, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ այս դալիճում տեղի ունեցող խորհրդակցությունները վստահաբար ունենում են արդյունք, այսինքն դա ուղղակի տենց խոսակցության մակարդակում չի մնում։ Եվ իրականում, եթե մենք խոսում ենք ենթակառուցվածքների հիմնանորոգման մասին, շատ դեպքերում ես թվում, որ կարճաժամկետ ինչ-որ լուծումները տենց շատ արագ պետք է լինեն, բայց շատ դեպքում դա այդպես չի, կամ նույն, երբ որ խոսում ենք կրկին ֆորս մաժորի մասին, հեղեղների մասին, կներեք, Արաբական Միացյալ Էմիրությունները ամենահարուստ երկրների ցանկումն է դասվում, բայց իրենք էլ ապահովագրված չէին այդ հեղեղներից, և իրենց մոտ էլ տենց մոտավորապես տենց այն լավ կատակա գոնդոլաների մասին նույն իրավիճակը իրենց մոտ է տեղի ունենում, այսինքն ֆորս մաժորներից որևէ մեկը ապահովագրված չի, բայց այն, որ աշխատանքները, հիմնարար աշխատանքները տարվում են, ես ձեզ դրանով վստահեցնում եմ, և դա կարծում եմ արդեն իսկ սկսել է տեսանելի լինել, իսկ ապագայում էլ ավելի տեսանելի է դառնալու։ Արձագանքի հնարավորություն կա, տեսեք, օրինակ բերեմ, անցած նիստին, եթե չեմ սխալվում, գործակալքավարական թաղապետերից մեկին ասացիք, որ հիշում եք, երբ գետերից մեկը պատնեշը վնասել էր այս տարի, կոնկրետ օրինակ բերեցիք, որ տեսել էր այդ խնդիրը, բայց ոչինչ չէր արվել, ինչ հետևանք եղավ այդ հայտարարությունից հետո, որովհետև սա այսպես շատ պարզ դրամաբանական հարցեր էլ, իր խորը մասնագիտական գիտելիքներ պետք չէր։ Շատ ճիշտ եք պատնանշում, այո, և դա, այսպես ասեմ, հիմա կոնկրետ չեմ հիշում, ով ինչ նկատողություն է ստացել, կոնկրետ հենց այդ գործով, իրականում արձանագրումը տեղի է ունեցել մինչև քանդման աշխատանքները, և զգուշացվել է տնտեսվարողը, որ նմանատիպ աշխատանքներ չիրականացվի, ինչպես նաև օրինակ հիմա այս պայթեցման աշխատանքներ փորձող իրականացնող տնտեսվարողը քաղաքապետարանի կողմից զգուշացվել է, որ չիրականացնի առանց քաղաքապետարանի թույլտվության, շատ դեպքերում դա տնտեսվարողի պատասխանատվությունն էլ է, որովհետև
եւ իրանց թվում է շատ դեպքերում որ դե լավ մի հատ դուք անկա կմուծենք, բայց այդպես չի։ Եվ հիմա նույն այն մարդը, որ քանդել էր այդ գետի հունո տանող այդ բետոնյա սալերը, ինքը հիմա հարցագնում թե փոխհատուցման ինչ ծավալա տալու այն մնացած բնակիչներին։